Հետո կենաց ասելով չի տենց։ Սանասարը չգիտեմ ովը, բայց ոնց է գնում եք բան, գնում եք բանակցային սեղանի շուրջ դառնում եք լրություն։ Լրություն դալիճում։ Լրություն։ Պարոն Ալեքսանյան, հերոսա, բայց հերոսին ինչ է գնաց է բանակցային սեղանի շուրջ սարքել սակարկության առարկա։ Պարոն Օհանյան, ասում եմ, դուք ձեր իշխ այն ժամանակ, երբ որ դուք պաշտպանության նախարար էիք, եւ էլի հիշեցնեմ ձեր ընդունած դաշնակցության այդ ներկա պատգամավորների կողմից կոմքը վերկած վարչատարածքային բաժանման օրենքը, դուք այդ հերոսներին ինչ եք սարքել, ինչ եք լրություն դալիճում, ինչ եք սարքել սակարկության առարկա։ Այդ օրենքը զրո չի։ Այդ օրենքը ընդունվել է նրա համար, որ ցույց տալու համար, որ Հայաստանը հերթական անգամ բան է կարել, պատերազմից խուսափել է։ Ուրեմն մի վարքյան, ի՞նչ է գոռում։ Ի՞նչ է գոռում։ Արձագանքի։ Ոչ, իմ ժամանակը չի ավարտվել, ձերն է ավարտվել վաղուց։ Պարոն վարչապետ, մի վարքյան, ներողություն։ Ներողություն։ Հարգելի պատգամավորներ, Ղարաբաղը ծախողները եկել են, Ղարաբաղը հանձնեցին, Ղարաբաղը հանձնածները ստեղ են նստած։ Տիկին Խամոյան, արձագանք, խնդրեմ։ Խամոյան, ես իմ հրաժարականին անդրադարձել եմ այն կողմում, ձեզ էլ ասեմ, ես հրաժարական տվել եմ, եւ եթե ես հրաժարական տված չլնեի, դուք էլ էիք Տիկին Մրկրչյանի հետ հիմա Բաղրամյան պողոտայում քաբաբ անելիս լինելու մաղալների վրա։ Այսինքն ձեզ ինչ է թվում, է որ լրություն, ես հրաժարական եմ տվել, դուք իմ հրաժարականի շնորհիվ լրություն, դուք իմ հրաժարականի շնորհիվ եք այդտեղ նստած։ Եթե ես հրաժարական չլնեի, այս ամբողջ կազմը ամբողջը չէ, այստեղ մարդիկ կան, որ իմ նախորդ հրաժարականի արդյունքում արդեն մի անգամ հայտնվել էին ստեղ, չնայած իրանք էլ ոնց որ տենց խորոված ու քյաբաբ անելու գործընթացի մասնակցում են։ Ուրիշ բան, ես ուրիշ բան եմ ասում, որ պարոն Ղանյան ասում է հերոս է, այդ անունը տենց մի տվեք, ես էլ ասում եմ, այդ հերոսներին ինչի էիք դարձրել բանակցությունների սեղանի շուրջ սակարկության առարկա, բա որ Սերժ Սարգսյանը ձեզ պաշտպանության նախարար նշանակած, ասում էր, որ մենք 7 շրջանները պատրաստ էինք հանձնել, բայց Ադրբեջանը նորանոր պահանջներ էր առաջադրում, բա այդ ինչի՞ չեք հիշում, այդ 7 շրջանները որոնք են, որո՞ն, ի՞նչ այդ շրջանների անունը, բա եթե չեք կարող պատասխանել, ի՞նչ, ի՞նչ պատասխան կա, դուք էլ պետք է պատասխան տաք, բա ձեր դուք էլ այդ ժամանակ կոալիցիայի անդամ եք եղել, բա որ Սերժ Սարգսյանը հայտարարում էր 7 շրջանը տալիս ենք, բա ինչի՞ չեք դուրս գալիս ասում, պարոն Ռուստամյան, խցրում եմ էլի տեղից, ես հերոսներ են, ես ի՞նչ եք, ես կապ չունի, ֆորմատը չի ընդ, կամ որ քվյարկում էիք, որ Չուռնուխից ենք, ով Ադրբեջանի հանրապետությունը, բա Էյվազլի չի Ադրբեջանի հանրապետությունը, դուք անձամբ պարոն Ռուստամյան կողմ եք քվյարկել այդ օրենքի նախագծին, ճիշտ է, ուղիղ կապ ունի, ուղիղ կապ ունի, լրություն, ա դուք եք տվել, այո դուք եք տվել, մենք պայքարել ենք որ չտանք, մենք պայքարել ենք որ չտանք, այդ դուք եք տվել, պարոն Ռուստամյան, ուրեմն այն ինչ որ ես ասում եմ, էլ եմ ասում, այդ ամեն ինչը ապացուցելի է, ու այդ բաներով այ ուրեմն հերքում եք, ես ասացի այն ինչ ասեցի, եւ այն ինչ որ ասեցի կարամ նաեւ ապացուցեմ, կարող եմ նաև ապացուցել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Նշած հարցը կախված է այն դեղին Ժիգուլին, այդ պահին հանրապետության հրապարակով կանցնի թե չի անցնի։ Քեյք նոր ասում, որ ես ուղիղ զսպեք ձեզ, Տիկին Խամոյան, զսպեք ձեզ։ Տիկին Խամոյան, զսպեք ձեզ։ Այ, շնորհակալություն։ Երկրորդը, զսպացության համար։ Ասում եմ, ես էլ կոնկրետ պատասխանում եմ, ասում եմ դեղին Ժիգուլին այդ պայն հանրապետության հրապարակում առնելու Աբովյան փողոցում, Տիգրան Մեծ փողոցում, Պողոտայում, թե Դեմիրճյան փողոցում, այդ հանգամանքներից կախված, որովհետև այդ շատ կարևոր հանգամանք։ Հաջորդը, այդ որ դուք անդա տենց
բանեկանում ձեր ժամանակ ձևակերպված բանակցային բովանդակությունն է որ արձանագրել է այդ որ ասում է սանասար եք ասում բաղդասար եք ասում ձեր ժամանակ դուք ընդունել եք որ դա ադրբեջանը հերիքա մանիպուլյացիաներով զբաղվեք հերիքա զբաղվեք լավ այդ բանակցային բովանդակությունը մի օր բացվելու է թե չի բացվելու Այդ որ ասում եք պատերազմը կանխեիք, բա պատերազմը կանխեիք, միչև մա ձեր երկու քաղաքական ուժը չի հայտարարել, այն որ ես լինեի կանեի ես եւ սրա արդյունքում կանխվեր պատերազմը։ Ես հիմա ձեզ առաջարկում եմ, գնացեք մտածեք եւ ասեք որ 2018 թվականի դրությամբ 19-ի դրությամբ 20-ի դրությամբ կանեիք ես եւ դրա արդյունքում կանխեինք պատերազմը։ Գնացեք այ բախի չեք ասում։ Ինչի չեք ասում։ Ես այո ասում եմ, պատերազմը կանխելու ձևը մեկն էր։ Տարածքների վերադարձը առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման։ Պատասխանատու ասում եմ, 2018 թվականին ստացած բանակցային բովանդակությամբ Ղարաբաղ Ադրբեջանի կազմում չգտնվելու չուներ որևէ նույնիսկ տեսական հնարավորություն։ Սա ձեր իշխանությունն է թողել։ Եթե սա դավաճանություն, ուրեմն դավաճանների իշխանություն եք դուք։ Դուք որ բանակը թալանել եք, դուք որ երկիրը թալանել եք, Դուք որ ԱԹՍ-ների մասին եք խոսում, ձեր պաշտպանության նախարարն էր ասում, կանսերվի կոկոշները կախեք բաների վրա, դիրքերում, որ ադրբեջանցի մոտենա իմանակ։ Ձեր խմբակցության ղեկավարի հայտարարությունն է դա։ Հիմա ի՞նչ եք եկեք այստեղ։ Դուք եք այդ ամեն ինչը, այո, ասում եմ, 2018 թվականին արկա բանակցային ժառանգությամբ ավելին ասեմ 2016 թվականի դրությամբ բանակցային գործընթացում տեղի ունեցել աղետ եւ Ղարաբաղը կորցրելա այդ բանակցային բովանդակությամբ ադրբեջանի կազմից դուրս լինելու գործնական եւ տեսական բոլոր հնարավորությունները եւ դա ձեր իշխանության ժառանգությունն է եւ սա կապացուցեմ ցանկացած տեղում Ուզում եք այդ դռնփակ նիստը արեք, այդ բանակցային բովանդակությունը բերեմ դնեմ սեղանին բոլորիդ ներկայությամբ։ Բոլորիդ ներկայությամբ։ Անկեղծ ասած, այստեղ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները մեր կապարանոց այնքան շատ են, որ ամեն հարց պատասխանից հետո ինձ մոտ մի քանի էջ հարցեր են նոր ծնվում, փորձեմ անդրադառնալ ամենակարևորներին, դուք այստեղ Արդեն երկրորդ անգամ առաջին հայտարարությունը եղել է Իրանում, հայտարարում եք, որ ազդեցության ցանցեր կան Հայաստանի Հանրապետությունում եւ մեր ֆրակցիայի պատգամավորին մեղադրում եք Ադրբեջանի շահերը սպասարկելու մեջ, Զանգեզուրի միջանցքը ձևակերպում օգտագործելու համար